տրամադրությունը մեր տարածաշրջանում իսկապես փոխվում է։ Ինչպես ասացի, լարվածություն չկա, բնականաբար մենք հույս ունենք իրական փոփոխություններ տեսնել Թուրքիայի և Հայաստանի միջև հարաբերություններում։ Վերջին տարիներին մենք բավական ակտիվ երկխոսության մեջ ենք Թուրքիայի հետ։ Ես մի քանի անգամ հանդիպել եմ նախագահ Էրդողանի հետ անցյալ տարի հունիսին առաջին երկկողմ աշխատանքային այցս տեղի ունեցավ Թուրքիա։ Մենք շատ դրական երկխոսություն ունենք, բայց մյուս կողմից, գիտեք, հիմա իրավիճակը բավական հասունացել է, որպեսզի գործնական բանի վերածվի։ Դժբախտաբար, գիտեք, ինչպես գիտեք, Հայաստանի և Թուրքիայի միջև սահմանը փակված է 90-ականների սկզբից, և մենք հույս ունենք տեսնել սահմանի բացումը Հայաստանի և Թուրքիայի միջև, և կան նախագծեր, տրանսպորտի հետ կապված նախագծեր։ Մենք հույս ունենք, որ TRIPP ուղին շարունակի իր ուղին, իր ընթացքը և Հայաստանի տարածքով, հետո Թուրքիայի տարածքով, մինչև Եվրոպական միություն։ Դա է մեր նախագիծը, և մենք այդ ուղղությամբ աշխատում ենք։